Unibank-ի UBPay հայաստանյան դրամական փոխանցումների վճարահաշվարկային համակարգի եւ Quick Pay վճարային համակարգի աջակցությամբ ապրիլի 16-ից 19 Երևանում կանցկացվի Ֆինտեխ միջազգային համաժողովը։ 300 մասնակից եւ 40 խոսնակ 4 օր շարունակ կքննարկեն ֆինտեխի զարգացման ամենաարդիական ուղղությունները։ Ֆինտեխ 360-ին մասնակցում են ներկայացուցիչներ առաջատար բանկերից եւ վճարային համակարգերից, հեռահաղորդակցության եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերություններից, ստարտափներից, մասնագիտացված ասոցիացիաներից։ Մենք ուրախ ենք հրավիրել մեր գործընկերներին մասնակցելու Երևանում կայանալիք համաժողովին։ Fintech 360-ը հիանալի հնարավորություն է առաջատար փորձագետների հետ քննարկելու ոլորտի զարգացման խնդիրները, ինչպես նաև ֆինանսական տեխնոլոգիաների ներդրման ուղղությամբ համատեղ նախաձեռնություններն ու նախագծերը։ Համաժողովի օրակարգի հիմնական թեմաներն են AI հավելվածները ֆինանսական ծառայություններում, հնարավորություններ եւ մարտահրավերներ, բլոքչեին, կրիպտոարժույթ, DeFi եւ թվային ակտիվներ, նորարարություններ եւ փոփոխություններ, միջազգային դրամական փոխանցումների եւ վճարային համակարգերի զարգացում, ինչպես է աճող հիպերանձնավորումը տրանսֆորմացնում հաճախորդների փորձը, ֆինտեխ լուծումներ բրոքերային գործունեությունում եւ կապիտալի շուկայում, ապահովագրական շուկայի թվայնացում։ Fintech 360 համաժողովը հիանալի հարթակ է դառնում ծանոթանալու նոր լուծումների, որոնք կարող են փոխակերպել ոչ միայն բանկային ոլորտը, այլև մարդկանց առօրյան։ Տեխնոլոգիաները եւ նորարար լուծումները փոխում են դրամական փոխանցումների եւ վճարումների շուկան, օպտիմալացնելով գործընթացները եւ բարելավելով օգտատերերի հետ փոխազդեցությունը։ Վերջին տարիներին ժամանակակից մարտահրավերները ցույց են տալիս, որ տեխնոլոգիաների նկատմամբ մեծանում է հաճախորդների պահանջարկը, պահանջմունքների բազմազանությունը։ Բանկային գործընթացների ռոբոտացման, արհեստական ինտելեկտի մասին իր ելույթում Unibank-ի վարչության նախագահ Մեսրոպ Հակոբյանը նշեց. «Արհեստական ինտելեկտի ներդրումն ու կատարելագործումը բանկային ասպարեզի ամենահեռանկարային ուղղություններից է։ Այն բանկին հնարավորություն է տալիս կրճատել ծախսերը եւ մեծացնել շահույթը»։ Նրա խոսքով՝ Unibank-ը առաջիններից մեկն էր Հայաստանում, որը կատարեց վարկային հայտերի ավտոմատացում։ Ֆինտեխը չափազանց ինտենսիվ է զարգանում, ուստի մեզ համար կարևոր է տեղեկացված լինել հիմնական միտումներին եւ արդյունավետ աշխատել արագ փոփոխվող միջավայրում։ Ֆինանսական ծառայությունների սպառողներին առաջարկելով նորարարական լուծումներ, մենք բարելավում ենք ոչ միայն բանկային սպասարկման մակարդակը, այլև մարդկանց կյանքի որակը։ Այդ իսկ պատճառով մենք այդքան շահագրգռված ենք Fintech 360 համաժողովով, որն ավանդաբար համախմբում է փորձագետների եւ գործարար համայնքի ներկայացուցիչների լայն շրջանակ, թույլ տալով թարմացնել նորարարական ֆինանսական տեխնոլոգիաների մասին գիտելիքները, փոխանակել փորձը եւ ձեռք բերել օգտակար շփումներ բիզնես միջավայրում։ Fintech 360-ի մասնակիցներին սպասվում է ոչ միայն հետաքրքիր գործնական ծրագիր, նրանք նաև կվայելեն բազմաբնույթ մշակութային միջոցառումներ, որոնք համաժողովին մասնակցությունը իսկապես վառ ու հիշարժան կդարձնեն։ Ծրագրված է այցելություն գեղատեսիլ Սևանա լիճ եւ վանք, նավակներով զբոսանք եւ իհարկե հայկական հյուրասիրություն։ Fintech 360 ծրագիրը ներառում է նաև մշակութային միջոցառումներ, ավանդական արհեստների վարպետության դասեր եւ բազմազան էքսկուրսիաներ։